Հունվարի 20-ին և 21-ին 1900-ին անցկացվեց բիլիարդի մրցաշարը նվիրված հաստակաշատ բժիշկ վիրաբույժ Մհեր Գրիգորյանի հիշատակին։ Մրցաշարը կազմակերպել էին Մհեր Գրիգորյանի որդիները, իսկ ֆինանսական աջակցություն էր ցուցաբերել 1900-ին մունիցիպալիտետի սպորտի և մշակույթի ծառայությունը։ Մրցահաղին իրենց մասնակցությունը ցուցաբերեցին շրջանի գյուղերի բիլիարդի սիրահար երիտասարդները։ Երկօրյա խաղերից հետո պարզ դարձան հաղթողները։ Առաջին, երկրորդ և երրորդ տեղերը զբաղեցրած մարզիկները սպորտի և մշակույթի ծառայության կողմից պարգևատրվեցին պատվոգրերով, մեդալներով և հուշանվերներով։ Մեզ սխանչալեցի եմ Հարությունյան Վարդգես Միխայելի։ Ես բիլիարդի մասնակից եմ, այսինքն դեռ չեմ մասնակից չեմ, բայց ես շատ եմ խաղացել բիլիարդ, շատ եմ զբաղվել փոքրուց։ Ես մեզ սխանչալի կլուբը իմ ձերքի տակներս, իմ ձերքի տակներն, այսինքն բալիկներ, իմ դպրոցականը, ես գերտայի բիլիարդ խաղալու սիրեմ ես խաղը, բիլիարդ խաղ սիրեմ, մանկուց մինչև այսօրս, մինչև կյանքիս վեր, ասված կնոր կյանքը, որովհետև բիլիարդը հարուստ խաղ է, խելքի խաղ է, գրական խաղ է։ Ես կազմակերպությունը Գրիգորյան Կոլյայի անունից է, ինքը 2004-ին մահացել է, ինքը շատ ուժեղ բժիշկ էր, մեկ էլ ուժեղ մասնակից էր բիլիարդի։ Խաղ գիտեր, ես ջահել տղայի, փոքր տղայի, Կուկայի Բագդանովկու բանին, ռեստորանին տակը բան կար, բիլիարդնի կար, Կուկայի տեսնեկով ես մարդ խաղացող է, առայն հետ խաղա են դատավոր, իրեն ողորմի, մնացածնի կաց առողջություն, ես մա խաղը կազմակերպված է Գրիգորյան Կոլյայի պահին, իրա երեխեքը Սարգիս, Խենգոն, Արմենը, չէ, իրանց ամեն տարի կազմակերպենք, որովհետև ինքը արժանի մարդ է, սպորտասեր մարդ է, լավ բժիշկ է, վրաճ է, խրոշի, ինչ ասեմ, ես սիրեմ գոր ես մարդահարություն էլնի լուբոյ սպորտի մեջ, թող էլնի արդարություն էր, սպորտը այնես պանով արդամարդը միշտ է պետի տարի, արդարությունը միշտ ամեն տեղի առաջադիմ է։ Ինձ պրոստը ուշ տեղապարացին, որ ես խաղալու եմ, բայց նախ մասնակցող եմ, ուզեմ որ կոլապարեն իր հաշվա մերցանակին ես մասնակից էլն է, իմ պաստվաստա լավ խաղացողը միշտ առաջը տեղատիմ է, բեղ կուզի էլնի կապչունի, լավը միշտ մենակը լավ խաղ, սպորտի պահով, ինչ ասեմ, այս իտող գավատը պահով պաշտպանելի աստված, այդ գավատը պաշտպանել միշտ է կազմակերպություններն ամեն տարի, մեր նոսմինդան լավ սպասմիններ ունեն, լավ բիլարդներ ունեն, միշտ կերգանվի ամեն տարի։ Եվ այսպես բիլիարդի մրցաշարին երրորդ տեղը գրավել էր Գառնիկ Հասլյանը, երկրորդ տեղին արժանացել էր Սարգիս Եգիկյանը, առաջին պատվավոր տեղը զբաղեցրել էր Լյուդվիկ Հասլյանը։ Այս կազմակերպիչները երկրորդին եւ մեր աջակցությունը ցուցաբերել, որպեսզի իսկապես այս խաղը դառնա սիրելի, քանի որ երիտասարդները ընդունեցին սիրեցին այս խաղը, մենք ուրախ ենք, որ կարելի է զբաղվել այս խաղով, կարելի է հասկանալ այս տեղը այս ժամանակ, եւ ոչ թե այլ եւ ուրիշ ինչ որ առաջին փորձեր շարունակելու համար։ Սկսենք լրատվությունը, մեր մունիցիպալիտետը այս անգամ որոշեց և գավաթ, և դիպլոմ, և մեդալներ հանձնել այն սպորտմեններին, որոնք գրավեցին երրորդ, երկրորդ և առաջին տեղը։ Երրորդ տեղը գրավելու համար պարգևատրվում է Գարի Կարսլյանը։ Եվ այսպես այս սիրուն խաղի համար, որտեղ երկրորդ տեղը գրավեց Սարգիս Եգիկյանը, այսպես շարնակիր և հավակիր կողուպը կողնկերներին, որ այս սիրուն խաղը իսկապես արդեն, որ զարկանում է մեր մունիցիպալիտետը, մեր ավել զարկացում ունենա, որ մենք կարողանանք վաղ երևի ինչ-որ տուրնիրներ լինի հանրապետության մեջ հրավիրեն, դուք նաև ձեր բասկի ուժը ցեսակ եմ, այվ այդ է։